Անկեղծ ասած, կառավարության հետ ամեն հարց ու պատասխանի ժամանակ ինձ ավելի ու ավելի դժվար է դառնում մեկ կոնկրետ հարց ձևակերպել, որովհետև Նիկոլ Փաշինյանի պատասխաններից հետո ինձ մոտ 5 էջ հարց է կուտակվում, օրինակ մեծ ագայթակությունը հարցնելու, որ եթե իրավական հիմքերը նոր պետք է հանեք, ասում եք քարտեզները համաձայնեցված չեն, ապա ինչու եք հենց այս փուլից հայտարում, որ այս տարածքները, ժողովրդական լեզվով ասած, նախ Ադրբեջանին են ու պետք է տանք։ Դուք մակետ եք ցույց տալիս, չեք ասում, այդ մակետի մեջ գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչները, ու արդյոք իրենք պետք է դուրս գան, դուք հասնելու եք նրան, որ դուրս գան, թե դուրս չգան։ Բայց հարցս երեք տեղի ունեցած մի իրադարձությանն է վերաբերվում։ Ստոլտենբերգն էր գտնվում Հայաստանի Հանրապետությունում տարածաշրջանային այցով, և ձեր հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ բառացիորեն հայտարարեց. Մենք ողջունում ենք ձեր համերաշխությունը Ուկրաինայի հետ և բոլոր գործընկերներին կոչ ենք անում, որ իրենցից կախված ամեն ինչ անեն, որ Պուտինը չհաղթի պատերազմում։ Մարտադաշտում իրավիճակը մնում է ծանր, և այս պատճառով է հենց, որ պետք է ավելացնել, ոչ թե պակասեցնել մեր աջակցությունը։ Եթե Պուտինը Ուկրաինայում հաջողության հասնի, իրական ռիսկ կա, որ նրա ագրեսիան այնտեղ կանգ չի առնի։ Ես ուզում եմ հասկանալ Վրաստանում, Ադրբեջանում գտնվող Ստոլտենբերգը ավելի հարմար տեղ չգտավ, քան ձեր կողքին այդ հայտարարությունները անելու պարոն Փաշինյան։ Արդյոք այս հայտարարությունը համաձայնեցված է ձեզ հետ, թե համաձայնեցված չէր, որովհետև եթե չեմ սխալվում, պրոտոկոլով համատեղ հանդիպումներից հետո տարածվող մամուլի հաղորդագրությունները, մամուլի հայտարարությունները համաձայնեցված են լինում, եթե համաձայնեցված չէր, ապա համաձայն եք այս գնահատականների հետ, և մի եզրահանգում, երբ որ մենք պարբերաբար հայտարում ենք, որ չի կարելի Հայաստանի Հանրապետությունը դարձնել աշխարհակահաղաղական շահերի բախման կետ, հենց սա ի նկատի ունենք, շնորհակալ եմ։ Իրականում շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Խանոյան, ես առաջին հատվածին էլ իհարկե անպայման կանդրադառնամ, որովհետև երկրորդ հատվածի պատասխանը կարճ է, դուք սխալ գիտեք, այդպիսի պրակտիկա չկա, որ այցելությունների ընթացքում հայտարարությունները համաձայնեցվեն, ես 6 տարի տարբեր տեղեր գնում եմ և երբեք որևէ տեղ իմ հայտարարությունները ընդունող կողմի հետ չեմ համաձայնեցրել, հիմա այն ինչ որ պարոն Ստոլտենբերգը ասել է կապված մեր համերաշխության հետ, դուք այն ինչ որ կա հրապարակային է և մարդիկ կարող են դա ամենատարբեր կերպ գնահատել, մնացած գնահատականները իրենց գնահատականի հարցն է, և Հայաստանի Հանրապետությունում ամենատարբեր հայտարարություններ են հնչում, և դա չեմ կարծում, թե ձեր գնահատականը ճիշտ է, որովհետև եթե նկատի ունեք, որ մենք հարաբերություններ չունենանք արտաքին, ես կարծում եմ, որ դա այդքան էլ ճիշտ տրամաբանություն չէ։ Հիմա էլի առաջին հարցին անդրադառնալով, ես նախորդ անգամ էլ, եթե չեմ սխալվում, դուք տվեցիք հարցը կամ գուցե այլ պատգամավոր տվեց, ես ասացի, որ մենք միլիմետրի ճշտությամբ գիտենք Հայաստանի Հանրապետության սահմանները։ Տեսեք, իրավական փաստաթղթերը դուք ասում եք համաձայնեցված են, թե համաձայնեցված չեն։ Մենք մեր իրավական փաստաթղթերը ունենք, և մենք համոզված ենք մեր իրավական փաստաթղթերի մեջ։ Հենց ամբողջ խնդիրն էլ դրանում է, որ սահմանազատման գործընթաց տեղի ունենա բանակցային, և մենք մեր փաստաթղթերը դնենք սեղանին, եթե այլ փաստաթղթեր կան, այլ փաստաթղթերն էլ դրվեն սեղանին, և այդ հիմքի վրա կայացվի համաձայնություն։ Ես էլի եմ ասում, ես չեմ խոսել որևէ բան զիջելու մասին, ես ասել եմ, որ քանի որ մենք գիտենք Հայաստանի սահմանները, մենք պետք է կանգնենք Հայաստանի սահմաններին, մենք պետք է կանգնենք Հայաստանի սահմաններին, որովհետև դուք երբ որ եւ մենք բոլորս երբ որ խոսում ենք Հայաստանի անվտանգությունը ապահովելու ձևերի եւ միջոցների մասին, այդ ձևերի և միջոցների մեջ ամենևին էլ երկրորդական տեղ չունի սեփական լեգիտիմ սահմանների վրա կանգնելը, և դա
եւ ներքին առումով եւ միջազգային առումով արձանագրելը։ Այդ տրամաբանության մեջ ես կարծում եմ նաեւ, տեսեք, երբ որ ընդդիմությունը ասում է, որ կառավարությունը Տավուշի մարզի 4 գյուղը հանձնում, դա կառավարության տեսակետից չի խնդրահարույց, դա Հայաստանի Հանրապետության տեսակետից է խնդրահարույց, որտեղ էլի եմ ասում, ես արդեն անդրադարձա այս սահմանագծերի մեջ գտնվող, Հայաստանի Հանրապետության լեգիտիմ սահմանագծի մեջ գտնվող որևէ բան մենք չենք պատրաստվում որևէ մեկին հանձնել։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, որևէ մեկը չի ասում, որ մենք հարաբերություններ չպետք է զարգացնենք, չպետք է զարգացնենք ՆԱՏՕ-ի հետ։ Այդ հարաբերությունների դեպ ձերորոք չեն հաստատվել, ձերորոք չի, որ զարգացում են ապրել։ Խոսքը հետևյալի մասին է. Ռուսաստան արևմուտք, լարվող, լարված հակամարտությունների, պայթյունավտանգ հակամարտությունների ֆոնին Ստոլտենբերգը ոչ թե Ադրբեջանում, ոչ թե Վրաստանում վերջիններիս ղեկավարների կողքին կանգնած Պուտինի մասին գնահատականներ անում, այլ ձեր կողքին կանգնած մեր ռազմավարական դաշնակիցն է Ռուսաստանի դաշնությունը։ Հետո էլ բողոքում ենք, ասում ենք հայ-ռուսական հարաբերությունները լավ չեն, լավ չեն, լավ չեն։ Ինչ ենք մենք անում, որ այդ հարաբերությունները կարգավորվեն։ Սրա մասին է խոսքը։ Ես ուզում եմ հասկանալ այդ հայտարարությունը մեզ ինչ տվեց, բացի ձեր համատեղ լուսանկարից ու տարածված տեսանյութից։ Գործնականում մեզ ինչ տվեց այդ հայտարարությունը։ Գիտեք, դուք ասում եք, ինչ ենք անում, որ մեր հարաբերությունները կարգավորվեն, մենք էլի ցույց ենք տալիս այդ քարտեզը, ասում ենք հարգելի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն։ Սա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն է։ Դուք սա համարում եք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտի։ Եթե այս հարցին հստակ պատասխան չկա, դա մեզ համար պրոբլեմ է, եւ ես դրա մասին բազմիցս ասել եմ։ Ինչ վերաբերվում է աշխարհքաղաքականին, գիտեք ինչ, այո, լարված պայմաններում կարող են տարբեր կողմերից լինել պաշտոնյաներ, ովքեր իրենց անունից անեն հայտարարություններ, որոնք մյուս կողմի համար այդքան էլ հաճելի չլինեն, եւ այդպիսի հայտարարություններ ես չեմ կարծում, թե դա եզակի եւ միակ հայտարարությունն է։ Այո, իմ մոտ այլ հայտարարություններ են, այլ հայտարարություններ են հնչել, ուրիշների մոտ էլ Հայաստանի Հանրապետության դեմ են հայտարարություններ հնչել եւ հնչում։ Եվ ի՞նչ։ Եվ ի՞նչ, մենք գնանք ասենք, որ բոլոր այն տեղերում, որտեղ Հայաստանի մասին վատ բան ասվել, մենք ուրեմն այդ տեղերի հետ մեր հարաբերությունները խզում ենք։ Եթե ձեր ասած տրամաբանությամբ գնանք, ուրեմն կարող է ձեր նկարագրած դաշնակիցների շրջանակի հետ շատ լուրջ պրոբլեմներ արձանագրենք։ Այդ ձեր ասած տրամաբանությամբ, այդ ձեր ասած տրամաբանությամբ։ Բայց եթե տրամաբանությամբ մի հատ հայտարարություն անչի, ինչի՞ մենք Ուկրաինային 3 միլիարդ դոլարի կամ 15 միլիարդ դոլարի զենք ենք վաճառել։ Բա պտի ու գողրն էիք, ոնց որ թե, հիմա պտի ասեիք, վայ ինքան ուրախ ենք, որ բանը մեր նման կոմպլեմենտար քաղաքականություն եք վարում, ընդեղ շնորհավորում եք, ընդեղ ընդունում եք, վայ ինչ եք դժգոհ, բա ուրախացեք, ասեք վերջապես եկաք հասակ ճիշտ քաղաքական գծի, այլ վերջապես կառավարությունն էլ հասկացավ, որ մեր հիմնադրած կոմպլեմենտար քաղաքականությունը ճիշտ է, առավոտ կեսօրին շնորհավորում եք, կեսօրից հետո ասուլիս եք անում։